Հապաղեցին ահագին ժամանակ, ավտեն 9-րդ տոդն է, այսօր որոշել են ոտքի կանգնել, չեմ ասի, թե ուշացած էր, այս մեր դեպքում չգիտեմ ուշացած էր, թե որ դուք ինչ կասեք։ Անկեղծ ասած, երբ որ մենք մեզ հայտարարում ենք որպես մշակույթի գործիչ, լինում են գործիչներ, որ մեզ ասում են, դուք մշակույթի գործիչ չեք։ Ես ուզում եմ ուղղակի պարզ հասկանալի ձևով բացատրել, որ մենք այսօր այստեղ ոչ թե որպես մշակույթի գործիչներ ենք, կամ որպես հանրային մարդիկ, կամ մարդիկ որպես ի պաշտոնե, պաշտոնե չասեմ, իրենց գործունեությամբ այնպիսին եղել, որ չգիտեմ, ճանաչվել են հանրության կողմից։ Մենք այստեղ ենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և անկեղծ ասած, հիմա բոլորը ազնվորեն ասեմ, երևի բացառելով որոշ հարցեր, էլի ոչ մի, չգիտեմ, քաղաքական, այսպես ասած, նախատեսված սա շարժում չի, ես ես անկեղծ ասած եկել եմ այստեղ իմ ընկերների կոչով, Տարոնի, Տոմայի, Մհերի եւ ուզում եմ նաև այսպիսի շարժում, այնպես է, որ բոլորս պետք է հիմա լինենք մտահոգված, բոլորս պետք է մի կողմ տնենք դիմություն, ընդդիմություն, ներկաներ, նախկիններ, նախկին ներկաներ, ներկա նախկիններ, բոլոր այդ հասկացությունները դնենք մի կողմ, հնարավոր է կազմակերպենք մի օր մի բան, որը ոչ մի այլ նպատակ չի հետապնդում, որովհետև սա այն պահն է, որ ոչ էլ սա PR-ի խնդիր, ես անկեղծած հիմա նեղված եմ, ես միշտ տեսախցիկներից խոսակում եմ երկար ժամանակ, սա PR-ի պահ չի, սա պահը, որպեսի ամբողջ աշխարհը տեսնի, որ բոլորը Հայաստանի Հանրապետությունում, բոլոր քաղաքացիները ոչ միայն հողոքում են, այլ արդարացի ցասումն է սա բոլորի, չգիտեմ որքանով հնարավոր կլինի, մենք մեր լուման համենայնպես այսքանով ուզում ենք ներդնել այս հարցում։ Ամբողջ աշխարհին, բացի Հայաստան աշխարհից, ամբողջ աշխարհին ով կարող է, ով իզուր է այս հարցին ոչ միայն կոչերով, այլ նաև ծանրակշիվ քայլերով ինչ-որ օգուտ տալ։ Ինչու չեն անում դա։ Օ, սա մի քիչ երևի ավելի մասնագիտական քաղաքական վերլուծաբանի ուղված հարց է, բայց ինքս լինելով նախկինում սոցիալո կոնֆլիկտոլոգ, ինչ-որ ենթադրություններ կարող եմ անել։ Չգիտեմ, ինչու չեն անում, հիմա բոլորը էլ գիտեն։ Հիմա այնպես է դարձել, որ հարցին պատասխանից առաջ նախ խոսափողին են նայում, և այո, բոլորը պետք է շահագրգռ լինեն, ինչու միայն Ֆրանսիան և Ռուսաստան, հիմա ես նորից եմ ասում, եթե ես լինեի քաղաքական վերլուծաբան, կպատասխանեի ինչու ՀԱՊԿ-ը, Ռուսաստանը, Ֆրանսիան, Եվրոպան, հատկապես իր գործով նաև շրջագայելով ամբողջ աշխարհում, մոտավորապես ռեակցիաներն էլ գիտեմ այս հարցի շնորհիվ սովորական քաղաքացիները, բոլորը, բայց պետք է տեսնենք, որ բոլորս մենք հայ մարդը ինքը շահագրգիռ է, սկսենք դրանից, հայ մարդը շահագրգիռ է, հայ մարդը ունի բանակ, հայ մարդը շարժվում է այդ ուղղությամբ, նոր սպասենք, թե ասենք Ֆրանսիան կամ այս դեսպանատունը կամ այդ դեսպանատունը ինչ ասի։ Պարոն Վարդանյան, իրեն օգնել պատրաստ չի, իրեն օգնել, իրեն ոչ ոք չի օգնում։ Այո, դա այդ հայտնի ճշմարտությունը ես չեմ հեղինակը բնականաբար, բայց 50 դրամի հետ ես հուսալ ակցիան ես նորից եմ ասում, լուծում կտա ընդամենը այնքանով, որ չգիտեմ, արտասահմանում մարդը միացնի և կամ մտնի համացանց, կամ մտնի հեռուստատեսելով դիտի, որ տվյալ երկրում մարդիկ անտարբեր չեն, դեք ահազանգեր կա, որ պա, դե որ տենցա, ես գործ միջել հետևում եմ, ինչեր են գրում հակառակորդ դաշտում, ինչ են խոսում, ինչ են անում, երբ որ տեսնում են, ինչ-որ չկա ցասում, չկա շարժում, չկա բողոք,
Ես մենան նորմալ է, սա մի 10-15 օր է պահում կամ ինչ նորմալ։ Ընդհանրեն այդքանը։ Մնացածը ես դա քաղաքական վերլուծաբանների, քաղաքական կոնֆլիկտոլոգների, քաղաքագետների խնդիրն է։ Ես փորձում եմ զբաղվել այնինչում ես մասնագիտացված եմ։ Ընդհանրապես լավ կլինի Հայաստանում բոլորը զբաղվեն նրանով, ինչ որ։ Պարոն Վարդանյան, հաճախ են նշում, որ Հայաստանում երկու իրականություն կա, հա՞, մի իրականությունը օրինակ շքեղամանոր են նշում, մարդիկ զբաղված են գնումներով, մյուս իրականությունում էլ օրինակ ձեզպես մարդիկ դեսպանատների առջև ակցիաներ են անում, փողոցներում երթեր են անում եւ այլն։ Եվ նաեւ ասում են, որ հայաստանի քաղաքացիներին, հայերին այլևս Արցախը պետք չէ, նրանք այսպես անտեսում են Արցախ խնդիրներ։ Դուք նման տպավորություն ունեք, արդյոք որ Արցախը հայերին այլևս պետք չէ, եւ ինչպես վարվել, հա, այս օրերին ամանոր նշել, թե Արցախի հարցով զբաղվել։ Կարճ պատասխանեմ, չգիտեմ, ով որ ասում է Արցախը հայաստանի կամ հայերին պետք չէ, հայերեն լեզվով են ասում, հայերեն լեզվով են գրում, թե վատ հայերենով են, որ հետո տրանսլեյթը սանում գուլով տեսնես որ ուրիշ տեղից է գրած։ Չէ, նույնիսկ պատգամավորներ են ասում, որ Արցախը դեռ չեմ ճանաչում, չեմ էլ ընդունում այդպիսի անձեռնամխելիություն, որ այդպիսի բան կարան ասեմ։ Ես նորից եմ ասում, ժողով, ինչ կարելի անել, դուք հուշեք, թող բոլորը մեկս մեկի սուսենք, ինչ կարելի անել։ Եկել ենք այստեղ, հիմա ավել բան ոչ ցանկանում ենք մեզանից, մեր արածից ավել բան գորգորալ, ոչ էլ ավ, մենք եկել ենք, փորձում ենք մեր տարբերակով առաջարկել բողոքը մեր։ Իսկ պարոն Վարդանյան, Սփյուռքում ապրող այդ